Panun hors jevortu jev surpoku. Amen. Պարք մեր տիրոչը Հիսուս Քրիստոսին սիրելիներ, որ դարձյալ մենք հնարավորություն ունենք մեկտեղ հավաքվելու։ Եվ գիտեք, այս մեր կյանքերի մեջ երբեմն պատկերացնում ենք, ասում եմ, տեսնես, եթե Աստված չլիներ մեր կյանքի մեջ, ինչ կլիներ մեր հալը։ Իրականության մեջ շատ-շատ մեծ հարստություն ու գանձ ենք մեր մեջ կրում, եթե մենք այս բանը չհասկանանք, սիրելիներ, շատ դժվար է։ Նեղություն ենք ունենում, չգիտեմ ինչ օրերի մեջով ենք անցնում, էլի մեր հույսը դառնում Աստված, գնում ենք դեպի իրան։ Բայց չպետք է այսպես լինի, սիրելիներ, չպիտի սպասենք, որ միայն Աստծուն մոտենանք նեղության ժամանակ, դժվարության ժամանակ, անհուսության մեջ, ապա մեր կյանքի մեջ ուրախ ու գողունակ սիրտ պետք է ունենանք։ Ինչ որ ունենք, ինչքան որ ինչ որ Աստված տվել է, այս ամեն բաների համար պետք է գողանանք իրանից, որովհետև իր ձեռքերի մեջ ավետարանը ասում է, ձեր կյանքը Քրիստոսի մոտ է պահված։ Մենք ինչքան էլ կյանքը մեր ձևով պատկերացնենք, ուզենանք մեր կյանքը լցնենք եւ այլն, բայց մեր կյանքը Աստծո ձեռքերի մեջ է։ Մենք պետք է կյանքի աղբյուրին միշտ նայենք, իրանից խնդրենք, որպեսզի մեր կյանքի բոլոր օրերը Քրիստոսով նախախնանված եւ Քրիստոսի կամքի համաձայն առաջնորդված մի ընթացք լինի, սիրելիներ։ Այսօր տիրոջ խոսքից հետաքրքիր մի տեղ ենք կարդալու, Եզեկելի մարգարեություն, 3-րդ գլուխ, ուզեմ կարդամ այդ համարները, հետո միասին քննենք, սիրելիներ։ Հանուն հոր եւ որդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Ապա ինձ ասեց, մարդու որդի, գտածդ կեր, այդ մագաղաթը կեր ու գնա խոսիր Իսրայելի տանը, ուստի բացեցի բերանս ու այն մագաղաթը ինձ կերակրեց։ Եվ ինձ ասաց, մարդու որդի, կերակրիր քեզ իմ տված այս մագաղաթով, լցրու ստա մոխսդ ու աղիքներդ, ես էլ կերա ու բերանիս մեջ մեղրի պես խաղցրեր։ Այն ժամանակ ինձ ասաց, մարդու որդի, գնա մտիր Իսրայելի տուն ու իմ խոսքերն ասա նրանց, քանի որ դու չես ուղարկվում օտարոտի խոսք ու ծանր լեզու ունեցող մի ազգի մոտ, այլ Իսրայելի տունը, ոչ օտարոտի խոսք ու ծանր լեզու ունեցող ժողովրդի մոտ, որոնց խոսքերը դու չես կարող հասկանալ։ Իսկապես, եթե քեզ նրանց մոտ ուղարկեի, նրանք քեզ կլսեին, բայց Իսրայելի տունը քեզ չի լսելու, քանի որ ինձ չի լսում, որովհետև ամբողջ Իսրայելի տունը անշրջահայաց ու խստասիրտ է։ Ահա նրանց երեսի դեմ քո երեսը կարծր ու նրանց ճակատի դեմ քո ճակատն ամուր դարձրի։ Քո ճակատը կայծքարից կարծր ադամանդի պես դարձրի։ Մի վախենա նրանցից ու նրանց տեսքից մի սարսափիր, թեև նրանք ապստամբ տուն են։ Ապա ինձ ասաց, մարդու որդի, այս բոլոր խոսքերս, որ քեզ հայտնելու եմ, ընդունիր սրտիդ մեջ ու ականջներովդ լսիր, եւ գնա գերիների մեջ մտիր քո ժողովրդի որդիների մեջ ու խոսիր նրանց հետ, եւ նրանց ասա, Տեր Աստվածն այսպես է ասում, լսեն թե անտեսեն։ Ապա հոգին ինձ բարձրացրեց ու ետևիցս մեծ որոտման ձայն լսեցի, օրհնյալ է տիրոջ փառքը իր բնակատեղիում, կենդանի էակների թևերի միմյանց բախվելու ձայնը ու նրանց կողքի անիվների ձայնը ու մեծ որոտման ձայնն էր, որ լսեցի։ Եվ հոգին ինձ բարձրացրեց վեր տարավ, ու ես դառնությամբ հոգիս բորբոքվելով գնացի, բայց տիրոջ ձեռքն ինձ վրա էր զորությամբ։ Եվ Թելաբիբ եկա, քո բար գետի մոտ բնակվող գերիների մոտ, ու նստեցի այնտեղ, որտեղ նրանք էին նստած, այնտեղ 7 օր նրանց մեջ շշմած մնացի։ Եվ այնպես պատահեց, որ 7 օր հետո տիրոջ խոսքը եկավ ինձ ասելով, մարդու որդի, քեզ Իսրայելի տանը դիտորդ եմ նշանակել, ուստի իմ բերանից խոսքը պիտի լսես
ու իմ կողմից պետք է զգուշացնես նրանց։ Երբ ամբարիշտին ասեմ, ստույգ մեռնելու ես, ու դու նրան չզգուշացնես ու չխոսես, որպեսզի ամբարիշտին զգուշացնես իր չար ճանապարից, որ ապրի, այդ ամբարիշտին իր անօրինության մեջ կմեռնի, բայց նրա արյունը քո ձեռքից է պահանջելու։ Իսկ եթե դու ամբարիշտին զգուշացնես ու նա իր ամբարիշտությունից ու չար ճանապարհից չդառնա, նա իր անօրինության մեջ կմեռնի, բայց դու քո անձը կազատես։ Այդպես էլ, երբ արդարն իր արդարությունից շեղվի ու մեղք գործի, ու ես նրա առջև գայթակություն դնեմ, նա պիտի մեռնի, քանի որ նրան չզգուշացրիր, նա իր մեղքի մեջ է մեռնելու, և նրա արած արդարությունը չի հիշվելու, բայց նրա արյունը քեզանից է պահանջվելու։ Իսկ եթե դու արդարին զգուշացնես, ու արդարը չմեղանչի, ու նա էլ չմեղանչի, նա իհարկե կապրի, որովհետև զգուշացվել է, ու դու կազատես քո անձը։ Ամեն։ Ուրեմ Եզեկել մարգարեին մի քիչ վերև, որ կարդում ենք, Աստված հայտնվում և ասում է հետևյալը. Եվ երբ նայեցի ահավասիկ դեպի ինձ մեկնած մի ձեռք տեսա, որի մեջ գրքի մի մագաղատ կար, և դա սփռեց իմ առաջ, դրա առջևում ու հետևում գրված էր ողբեր, սուկ ու վայեր էին գրված։ Ապա ինձ ասաց, մարդու որդի, գտածդ կեր, այն մագաղաթը կեր ու գնա խոսիր Իսրայելի տանը, ուստի բացեցի բերանս ու այն մագաղաթ ինձ կերցրեց, և ինձ ասաց, մարդու որդի, քեզ իմ տված այս մագաղաթով լցրու ստամոքսդ ու աղիքներդ, ես էլ կերա ու բերանիս մեջ մեղրի պես խաղցրեր։ Այս խոսքերը, որ կարդում ենք, հետաքրքիր է, որ Աստված ինքը իր ձեռքով մարգարեին տալիս է խոսքը, ասում է կեր, այս մագաղաթը կեր։ Այսօր սիրելի քույրեր եղբայրներ, Աստված Սուրբ Հոգու միջոցով մեզ վերել հասցրել է եկեղեցու միջոցով տվել է մեզ իր խոսքը, և ամեն անգամ մենք եկեղեցի գնալուց, աղոթքի գալուց, Աստված մեզ փոխանցում է իր խոսքը և ասում է կեր այս խոսքը։ Ասում է, երբ որ ճաշակեցի, տեսա, որ բերանս, ասում է, մեղրի պես խաղցր էր։ Աստծո խոսքը իրոք մեղրի պես խաղցր է, սիրելիներ։ Երբ որ մի մարդ իրականության մեջ ինքը հաղորդ է լինում Աստծուն, և ինքը իր կյանքի մեջ Աստծո խոսքը ճաշակում է, այդ խոսքից չի կարա ինքը կտրվի։ Մենք չենք կարա այդ խոսքը դնենք մի կողմ, ասենք դե հերիքը։ Մի անգամ ոնց որ մի մարդ ասեց, այս Աստվածաշունչը զարմանալի գիրքը, այս ծայրից մտա, կարդացի այն ծայրից հելը, ասեցին, եղբայր, այս գիրքը գեղարվեստական գիրք չի քո համար, որ կարդաս, սա Աստծո սրտի խոսքն է, կենդանի խոսքը, ասեցին, լավ կլիներ դուրս չգայիր, մնայիր այդ գրքի մեջ։ Մենք այսօր մեր կյանքի մեջ ինչի ենք դժվարությունների հանդիպում, սիրելիներ, որովհետև մենք պարզ տարական քրիստոնեական բաները դադարել ենք անելուց։ Մեզ տվում է Աստծո խոսքը արդեն մենք ամբողջությամբ գիտենք, դրա համար էլ չենք կարդում, չենք արժևորում, բայց այդ խոսքը շատ խաղցր է, խոսքից են կողմ, տիրոջ խոսքից են կողմ ուրիշ բան չի կարա մեր սրտերը, մեր կյանքերը հագեցնի։ Հիշում եք, երբ որ առաքյալների մեջ էլ գայթակություն էր եղել, ասեց Հիսուսը շրջվեց առաքյալներին, ասեց, դուք էլ եք ուզում ինձ թողնեք գնալ, ասեց, Տեր, քեզ թողնենք ուր գնալ, քո մոտ հավիտենական կյանքի խոսքեր կան։ Այսօր սիրելիներ, Աստված այս հավիտենական կյանքի խոսքերը ամեն անգամ մեր առաջ է դնում, երկարում է իր ձեռքը, դնում է մեր բերանի մեջ, ասում է կերեք այս խոսքը, որը քաղցր է, մեղրից է անուշ։ Ես նոր էի դարձի եկել, և երբ որ բանակում իմ ձեռքի մեջ այդ նոր կտակարան էր անցել, այդ եղբայրը, որ ինձ վկայել էր, այդ փոքր նոր կտակարան էր, այդպես տվել էր ինձ, ասեցի, կարելի է, որ ես այդ գիրքը սկսեմ կարդալ։ Հավատացեք, իմ կյանքի մեջ առաջի գիրքն է եղել, այդ գիրքը, որ ես ամբողջությամբ կարդացել եմ, դասագրքերը այդքան չէ, դպրոցում սովորելու ժամանակ իմ ամենածանր բանը էր, որ
մայրս ինձ ստիպում էր, ասում էր, կողքից մի հատ գիրք կարդա էլի տղա ջան, ամեն գրադարան ունենք տանը, բայց ոչ մի գիրք չէի կարդում։ Բայց հետաքրքիր մի բան եղավ, ու այդ տարիներին ոնց որ մամաս ծեծեր ինձ, ծեծելով ասում էր, կարդա, տես հարևանի են տղեն կարդում ա, դու չես կարդում, այդքան գիրք մենք ունենք, ասում էր, չեմ ուզում կարդամ էլի, չեմ սիրում, մի բան որ կարդալ էր, չէի սիրում։ Ու դպրոցում պատմողական դասերը ամեն ինչը ծնողս մամայի պատմելով կգնայի կպատմեի, դասատուի պատմածը կգնայի կպատմեի, սենց մենակ լսեի, բայց շատ-շատ ծույլի կանում է, երբ որ ես պետք է Աստծո խոսքը կարդամ։ Երբ որ բանակում դարձի եկա ու առաջի անգամ այդ նոր կտականը վերցրեցի, սկսեցի կարդալ, սիրելիներ, Եվի բոլորիդ մեջ այդ զգացողությունը եղել ա կամ չէ եղել, իրոք այդ ինչ խաղցր, անընդհատ կարդում ես, չես հագնում։ Այս անգամ էլ տուն է եկել ու էլի կարդում ես սենց գիշեր ցերեկ Աստծո խոսքը, հիմա այս խեղճ մերս ծեծում էր, ասում էր, հերիքա կարդաս, էլի քնի, հերիքա կարդաս, էլի քնի։ Լրիվ հակառակ փոփոխություն։ Իրոք եթե մեր կյանքում մենք կարողանանք տիրոջ խոսքը հասկանանք, տիրոջ խոսքը ընդունենք մեր կյանքերից ներս, այդ քաղցրությունը մենք կվայելենք։ Չես կարա մեկին մի քաղցրության մասին ասես, որը դեռ ինքը չի ճաշակել, ինչքան է պատմես, ինչքան է նկարագրես, մինչև մարդը անձնական փորձառություն չունենա, ինքը չի կարա հասկանա ինչ խոսքի մասին է։ Եվ Աստված այս մարգարեին պատրաստում էր, որ ուղարկի Իսրայելի տանը։ Իսրայելի տունը գերության մեջ էր, սիրելիներ, այս գերությունը մեղքի պատճառով էր, և իրանք հայտնվել էին գերության մեջ, և Աստված չէր դադարում խրատելուց։ Սիրելի քույրեր, եղբայրներ, մեր կյանքի մեջ, երբ որ մենք տեսակ-տեսակ մեղքեր ենք գործում կամ ընկնում ենք ինչ-որ մի մեղքի մեջ, մենք երբեք չպետք է դադարենք Աստծո խոսքը լսել։ Գիտեք, իմ հետ էլ է այդպես լինում, որ հենց մեղք էի գործում, մեջից չարը ոնց որ ասեր, «Այսօր էլ չգնաս խարոզի, այդ չես դու, մեղավոր, մեղք ես գործել, դու ինչ երեսով պետք է կանգնես Աստծո առաջ, հլը մի հատ էլ աղոթես, ասես սենց, հլը նայ ամեն օր այդ մեղքը գործում ես դու, ոնց ես ռիսկ անում գնաս էլի Աստծուս ներողություն խնդրես, Աստված չի ներելու քեզ, չի լսելու քեզ»։ Չգիտեմ, ձեր հետ այս բանը մի գուցե նույն ձևով ա եղել, բայց մի կարևոր, մի լուսավոր բան կար, ես ասում էի, Տեր Աստված, ես անկարող եմ, բայց դու ինձ զորություն տու, ես ուզում եմ, որ դու ինձ օգնես, որ ես այս մեղքից ազատագրվեմ։ Ու հետաքրքիր ինչն էր, հենց գալիս է աղոթքի, քարոզ խոսությունը ճիշտ այդ իմ մեղքի համար ոնց որ լիներ, այդ իմ ներսի իրավիճակի մասին լիներ, շատ զարմանալի էր, և ոնց որ Աստված բացահայտ խոսեր։ Եվ տեսնում ենք, որ այս մարգարեին էր, Եզեկելին էր, Աստված հատուկ խոսք ա տալիս, դնում ա իրա բերանի մեջ, ասում ա, դու պտի գնաս և Իսրայելի տանը, ու զարմանալի մի բան ասում, սիրելին էր, Իսրայելի տանը։ Քանի որ դու չես ուղարկվում օտարոտի խոսք ու ծանր լեզու ունեցող մի ազգի մոտ, այլ Իսրայելի տանը, ոչ օտարոտի խոսք ու ծանր լեզու ունեցող ժողովրդի մոտ, որոնց խոսքերը դու չես կարող հասկանալ, իսկապես եթե քեզ նրանց մոտ ուղարկեի, նրանք քեզ կլսեին, բայց Իսրայելի տունը քեզ չի լսելու, քանի որ ինձ չի լսում, որովհետև ամբողջ Իսրայելի տունը անշրջահայաց ու խստասիրտ է։ Աստված Եզեկելին ասում է, ես քեզ չեմ ուղարկում մի հատ ինչ-որ անծանոթ ազգի, ասում է, ես քեզ ուղարկում եմ Իսրայելի տանը, որոնք լավ էլ տեղյակ են Աստծո խոսքին։ Այսօր մենք ենք Իսրայելի տունը, սիրելիներ, մենք ամեն անգամ գալիս ենք այստեղ կամ գնում ենք եկեղեցի կամ տարբեր տեղեր մենք լսում ենք Աստծո խոսքը, երբեմն մենք մտածում ենք, որ այդ խոսքը օտարի համար է, անհավատի համար է, ոչ, ամեն առաջինը Աստվածաշունչը եկեղեցին բերել հասցրել ա մեզ, ինչ որ կարդում ենք նախ և առաջ, սա մեզ ասում, Իսրայելի տանն ասում, Իսրայելի տունը նա, քրիստոնյաներն են, որ ճանաչում են ասում, քրիստոնյաներն են, որ ճանաչում են այդ Աստծո խոսքը։ Եվ այս ճանաչողները ինչի են դարձել այսքան խստասիր, կներեք, ինչի են դարձել հաստապարանոց, ինչի մի տեղ էլ, չէ, Հիսուսը դատապարտում է այս փարիսեցիության։ Հիշում եք, Հիսուսն էլ, որ պետք է ծնվեր, մոգերը եկան, ամեն բան գիտեին Մեսիայի մասին,
Ասում են, հա, ասում են, այս ինչ տեղում պտի ծնվի, բան, ամեն բան, կանչում են, իմանում են, բա ինչի չեն գնում, որ երկր պակեն ու փառաբանեն այդ մանուկին, այլ մտածում էին գնային ու սպանեին։ Պատճառը ի՞նչ էր, սիրելիներ, ինչի ասում, ես քեզ ուղարկում եմ Աստծո ժողովրդին, Իսրայելի տունը, բայց Իսրայելի տունը քեզ չի լսելու, քանի որ ինձ չի լսում, որովհետև ամբողջ Իսրայելի տունը անշրջահայաց ու խստասիրտ է։ Ստեր մի շատ կարևոր բան Աստված ասում։ Ասում է Իսրայելի տունը քեզ չի լսելու, որովհետև դադարել է ինձ լսել։ Որպես քրիստոնյաներ մենք շատ ա լինում գալիս ենք աղոթքի։ Ինչի համար մենք չենք կարողանում իրապես մեր մեղքերից ազատվենք։ Ինչի համար չի լինում, որ մենք ինչ որ մեր ներսը հլը փոթորիկներ ա, տակնու վրա ա լինում, որովհետև սիրելի քույրեր եղբայրներ, առաջնահերթությունը կորցրել ենք, մենք Աստծո հետ կենթանի փոխհարաբերությունը կտրված վիճակի մեջ ենք պահում։ Երբ որ այստեղից կամ մեր քույրը, եղբայրը մեզ ինչ-որ մեղքի մեջ հանդիմանում է, երբ որ ես չեմ ընդունում, սա նշան է, որ ես կտրվել եմ Աստծո հաղորդակցությունից։ Աստված առաջին ինչ ասում, ասում է, քանի որ նրանք ինձ չեն լսում, որովհետև ասում է, դարձել են իրանք խստասիրտ, քեզ չեն լսելու, ասում է, որովհետև ինձ չեն լսում։ Ուրեմն այն քրիստոնյաները, ովքեր Աստծուն նախապատվություն են տալիս, ճիշտ հաղորդակցության մեջ են, Աստուն լսում են միշտ, ձգտում են առաջնահերթ Աստծո կամքը կատարեն, անհնար է, երբ որ այդ տեսակ քրիստոնյային, երբ որ ասենք մեղքա գործել կամ ինչ որ մի բանի մեջ խրատես հանդիմանես, ինքը պետք է խոնարհվի, ինքը պետք է ընդունի դիմացինի ասածը Աստծուց իրան։ Չպիտի ասի, «Այ, այս ինչ եղբայրն ասում, ինքով է իր ասածը անել»։ Դադարել ես դու, եղբայր։ Չէ՞ որ Աստված կարա այդ մարդու միջոցով խոսա, քարոզի միջոցով խոսա, դեպքերով, իրադարձություններով մեր հետ խոսում է, բայց մեր լսելիքները փակ է, մենք շարունակում ենք մեր ուզածը, որովհետև մենք դադարել ենք Աստծուն լսելը։ Էլուր մնաց քարոզի չի խոսքը լսենք, էլուր մնաց եւ այլն։ Մի օր մեկը գալիս ասել է, եկել է մեր ավակ եղբայրներին, սենց է ասել, ասել է, «Եղբայր ջան, երազիս մեջ թե տեսիլքով էր, Աստված ասել է, որ անպայման դու պետք է գնաս աղոթքի, քարոզի, ինչ ես ասում, ես գամ թե չգամ»։ Եղբայրն է ասել, «Եթե Աստված քեզ ասում է, դու չես լսում, ինչ իմ ասելու, դինայես»։ Ուրեմն երբ որ Սուրբ Հոգի Աստվածը մեզ հանդիմանում է, խրատում է, ես իր ասածը բանատեղ չեմ դնում, այդ տեսակ քրիստոնյաները դառնում են քիչ-քիչ մարնավոր, սկսում են կերպարների մեջ մտնել, կեղծ քուր եղբայր խաղալ, իբր ամեն ինչ լավ է իրանց կյանքում, նորմալ է, որովհետև հանդիմանվում են, չեն ուզում, որ Աստծո ասածը անեն։ Աստված մատը դնում է այդ ցավոտ տեղերին, մեղքի վրա դնում, ասում է, «Այս մեղքը ունես կյանքիդ մեջ, հրաժարվի, թող, ես փախնում եմ, խույս եմ տալիս»։ Սա է պատճառը, սիրելի քույրեր, եղբայրներ, որ մենք շատ հաճախ չենք կարողանում նորոգության մի կյանք ապրել, որովհետև Քրիստոսի հետ մեր հաղորդակցության կյանքը չգիտես ինչի խզվել է։ Աստված հստակ ասում, «Իսրայելի տունը քեզ չի լսելու, քանի որ ինձ չի լսում»։ Մենք երբ ենք իրար առջև խոնարհվում, երբ ենք մեկս մեկիս հնազանդվում, երբ որ տիրոջ հստակ կյանքը գիտեն, Աստծո սիրո խաթր ենք մենք իրար լսում, իրար ծառայում։ Եթե Հիսուսը չկա իմ ու քո մեջ, մեր ծառայությունը կեղծավորություն է, մեր սերը կեղծավոր սեր է։ Հիսուսը ասեց, «Սիրեք իրար այնպես, ինչպես ես ձեզ սիրեցի»։ Հիսուսը սիրո չափ է տալիս, ես Հիսուսի տված սիրո չափը դնում եմ մի կողմ, վերցնում եմ իմ սիրո չափանիշներով եմ սկսում եղբորս քրոջս սիրել։ Էսի ստից սերը։ ասում է, «Սիրեք իրար ինչպես ես ձեզ սիրեցի»։ Ո՞նց սիրեց Հիսուսը։ Հիսուսի սերը ամեն բան գրված է, ասում է, իր կյանքը դրեց եկեղեցու համար, կյանքը չխնայեց, դրա համար իրական սերը զոհողությունը, ոչ թե խոսքը, ոչ թե իրական սերը զգացմունքը, իրական սերը զոհողությունը, պատրաստակամություն դիմացինին ծառայելու, դիմացինին ներելու, դիմացինին օգնելու։ Ուրեմն տեսնում ենք զարմանալի մի բան, որ Աստված Եզեկելին ասում է, «Ես քեզ ուղարկում եմ Իսրայելի տուն», և հետաքրքիր ասում է, «Իրան քեզ չեն լսելու»։ Հիմա դու գնաս մեկին մի բան ասես, որ գիտես այդ մարդը քեզ չի լսելու, արժի գնաս ասես, բայց Տերը շարունակում է,
Ահա նրանց երեսի դեմ քո երեսը կարծր ու նրանց ճակատի դեմ քո ճակատը ամուր դարձրեցի։ Քո ճակատը կայծքարից կարծր ադամանդի պես դարձրի։ Մի վախենա նրանցից ու նրանց տեսքից մի սարսափիր, թեև նրանք ապստամբ տուն են։ Ինչ հետաքրքիրը, ասում է գնալու ես, ասելու ես, բայց հետաքրքիր բան ասում, մի վախենա նրանցից ու նրանց տեսքից մի սարսափիր, նրանք ապստամբ տուն են։ Երբեմն սիրելիներ, մենք որ գնում ենք ճշմարտությունը մեկին ասելու, դա կլինի մեր ընտանիքի անդամը, մեր միջավայրի մեջ, մեր աշխատանքի ոլորտում, փողոցում, պատահական տեղ, որտեղ որ ապրում ենք, ում հետ որ մեր կենցաղի մեջ առնչություն ունենք, Աստված մեզ ասում է, երբ որ դու ճշմարտությունը պետք է ասես, ասում է՝ մի վախեցի նրանցից։ Շատ անգամ է լինում, մենք ավետարանը քարոզելու ժամանակ կամ բարի լուրը կամ մեկին վկայելու ժամանակ մարդկանց տեսքերին ենք նայում։ Զարմանալի է, Աստված նայում է մարդու սրտին, մենք նայում ենք մարդու տեսքին, ասում ենք, այ մարդ, այս մարդուն ես ո՞նց ասեմ։ Մի օր դասախոս մարդ էր, ֆիզիկոս, համալսարան ենք գնացել, երիտասարդների հետ այդպես զրույցներ ենք ունենում և այլն, և պահ եղավ, ասեցին, նորադարձել ես, ասեցի, Հիսուս Աստված արություն առել, մեկ ես մարդը ասեց, Հիսուսը միֆ է, ինչ Հիսուս, ինչ բանտաղաջան եկել ես։ Ես մտածում եմ, որ դասախոս մարդը իրան, որ ասեմ, տեսնես ինչ, բայց այդ մարդը շատ այդպես բան ասեց, ես էլ մտքումս ասեի, երևի դու ես ավելի միֆ, Հիսուսը իրականա, քան ասես դու, ես ինչ ասում ես, դասախոս մարդ։ Իրականում տարբեր տեսակի մարդիկ կան մեր կողքերը, և մենք ես մարդկանց տեսքից ասում եմ, մի վախեցեք, նրանց տեսքից մի զարմուրեք։ Վախը առաջի գործոններից է, որ մենք չենք կարողանում քրիստոնեական կյանքը պարզ ապրել։ Մենք վախենում ենք, դիմացինը աման ինչ կմտածի, դիմացինը սենց կասի, բավորը նենց անի։ Մենք ավելի շատ ոչ թե մտածում ենք Աստված մեզ ինչ ասե անել, դիմացինի տեղն ենք մեզ դնում, իր մտքերով սկսում ենք առաջնորդվել։ Մեր գործը չի դիմացին ինչ կմտածի։ Մենք պետք է կենտրոնանանք, սիրելիներ, թե Հիսուսը մեզ ինչ է ասում, Աստված ինչ է ասում այդ պահին արա, ես պետք է դրա վրա կենտրոնանամ։ Դիմացինը կներես, մեծ կլինի, նիհար կլինի, ջահել կլինի, թե ահել, ես ես տեսքին չնայեմ։ Ցավոք սրտի այսօր մեր ազգի մեջ այս արտաքնապաշտությունը շատացել է։ Մարդիկ ավելի ուշադրություն են դարձնում ոչ թե իրանց ներսի մարդը, որ գեղեցիկ լինի, մաքուր լինի, զորանա եւ այլն, ավելի շատ կենտրոնանում ենք մենք նյութական ու արտաքին բաների մեջ։ Տեսքը սենց լինի, դեմքը սենց լինի, մազը սենց լինի, չգիտեմ, կոշիկը սենց լինի, ինչ ձևի ասես մենք մտածում ենք, եւ այս տեսանելի բաներով խաբս ենք դրվում։ Բայց Աստված մեզ, երբ որ հստակ առաջադրանք է տալիս, ուղարկում է, ասում է, քո երեսը ավելի եմ կարծրացնելու, այսինքն մարդիկ են լինելու, հակառակվելու են մեր ընթացքի մեջ։ Միշտ էլ մարդիկ ճշմարտությանը հակառակվում են։ Տեսեք, Հիսուսին ինչի սպանեցին, նախանձից, որովհետև հանդիմանվում էին այդ խոսքերից, վատ էին լինում, պատճառ էին մանգալի, որ վերացնել էր իրանց այդ կեղտերը, այդ մեղքերը իրանց երեսին ասող չլինի, տեսան ճար չկա, ասին բռնենք, սպանենք, վերանա գնա։ Նույնը մեզ են անելու։ Շատ դժվար է, գիտեք, ընտանիքի մեջ, երբ որ ճշմարտությունը երեխեն ծնողին ասում։ Ես որ նորադարձ էի, երբ որ Հիսուսի մասին պիտի մի բան ասեի, ես հերս ասեց, այդ տղա երեկվա երեխեն ես, դու ես եք, ինձ պիտի ավետարան պատմես, բան, ուրեմն ես չգիտեմ, շատ բարդ է։ Երևի մի քիչ հեշտ է, որ ծնողը որպես հեղինակություն, երբ որ ծնողն է երեխուն ասում բան, մի քիչ ավելի ուրիշ է, բայց երբ որ երեխեն մանավանդ ուրիշ ձևի է լինում, հետո սկսում է ճիշտ ասել կամ անել, մի քիչ ծնողի համար բարդություն է լինում, եթե ծնողն էլ անհավատ մեկն է լինում, Աստծուն չընդունող մեկը։ Բայց ամեն բան Տիրոջ ձեռքերի մեջ է, մենք պետք է կաննենք, չամաչենք, մենք պետք է միշտ ճշմարտությունը մարդկանց ասենք։ Եվ այս տեսակ վախերը մեր մեջ, Աստված ասում է, մի վախեցի, որովհետև ինքը հստակ գիտի, որ մեր հետ է լինում։ Երբ որ ինքը մեզ ուղարկում է, ինքը մեր հետ է։ Զարհուրելի մարդիկ մեր առջև կկաննեն, չգիտեմ ինչ տեսակի խմբեր կլինեն, կզրպարտեն, ինչեր կանեն, ես չպետք է վախենամ, դարձյալ ես պետք է նայեմ Հիսուսին։
Ապա ինձ ասեց, մարդու որդի, այս բոլոր խոսքերս, որ քեզ հայտնելու են, ընդունիր սրտիդ մեջ ու ականջդ, որ ու ականջներովդ լսիր։ Մենք գալիս ենք այստեղ, սիրելիներ, Աստծո խոսք ենք լսում, կամ առհասարակ տանը Սուրբ Գիրքը կարդում ենք Աստված մեր հետ խոսումը։ Մեր ականջները լսում է այս խոսքերը։ Հիմա մենք լսում ենք Տիրոջ խոսքը։ Բայց Աստված ասում է այդ խոսքը, որ ես քեզ խոսում եմ, որ ես քեզ հայտնում եմ, ընդունիր սրտիդ մեջ։ Այս մեր լսած խոսքերը արդեն մենք գործ ունենք անելու։ Այդ խոսքը արդեն մենք պետք է ընդունենք մեր սրտի մեջ։ Բաներ կա, մարդկանց ասում ենք, տեսեք, քարոզի ժամանակ շատ է լինում, Աստված մեր սրտի հետ խոսում է, ասում է, դու ես արա, այն արա, իրոք, ամբողջ քարոզի ընթացքում մեր սրտի մեջ Սուրբ Հոգին ոնց որ աշխատում է, մեզ բաներ է ցույց տալի, դեպքեր է ցույց տալի, ասում է, սենց արա, անենց արա, քարոզը վերջացավ, մենք գնում ենք, անելիքը մերն է արդեն, ինչ պետք էր Աստված մեզ լսացրեց։ Հիմա հերթը իմն է, այդ լսած խոսքի համեմատ ես կարողանում եմ իմ կյանքը փոխեմ, թե չէ։ Այդ լսած խոսքը կարողանում եմ իմ կենցաղի մեջ վերարտադրեմ։ Աստված սենց էր արել, ասել ինձ քիչ առաջ։ Ես այդ խոսքը իմ կյանքի մեջ հիմա կարողանում եմ անեմ, փորձում եմ գոնե անեմ։ Շատ հետաքրքիր է ասում։ Ասում այս բոլոր խոսքերը, որ քեզ հայտնելու եմ, ընդունի սրտիդ մեջ, ընդունի սրտիդ մեջ։ Ինչ է ասում սիրտ։ Սիրտը մեր կյանքի կենտրոնն է։ Պատվիրանի մեջ ասում է, սիրիր քո Տեր Աստծուն քո ամբողջ հոգով, սրտով, մտքով, ամբողջ զորությամբ։ Մեր համար է պետք է լինի այսպես։ Տիրոջ բերնից հելած խոսքը մեր կյանքի էությունը պիտի դարձնենք։ Այդ խոսքից այն կողմ մեր մեջ ոչ մի բան պիտի չթողենք լցվի։ Պետք է Տիրոջ խոսքը մեզ ամբողջությամբ պարուրի, սիրելիներ։ Մեր հոգևոր արժեքները, մեր սկզբունքները, մեր արժեհամակարգը Սուրբ խոսքից պետք է բխի, սիրելիներ։ Մարդկա իր համար օրինակ, ամպետք բանը վերցնելը առանց հարցնելու, ամպետք բանը վերցնելը, ասում է դա բանը, մեղ չի, բայց եթե ինչ-որ մի բան լինի, թանկ բան լինի, բան, այդի ասում է բան, ցանկացած բան, եթե ես վերցնում եմ առանց հարցնելու, որը ինչ չի պատկանում ուրիշին, դա մեղքը, այ մեր արժեհամակարգը գալիս է Աստծո խոսքից։ Տեսեք, ինչ ենք մենք շատ անգամ մեր ազգ այսօր ինչ է այս ծանր վիճակի մեջ, որովհետև մարդիկ այս ընտրությունների հետ խաղ արեցին։ Մարդիկ մտածում են, գումարը կվերցնեմ, կգնամ այս կանը։ Բա անեց գում մնաց, անեցն է թափվավ մեր ընտանիքների գլխին, որ իրանք չեն տեսնում, իրանք նյութական փողն են տեսնում, բայց աննյութական անեցքը, որ ձեզ պարուրելու է, չի վախացնում էդի ձեզ։ Դուք չեք մտածում, որ սուտ վկայություն եք տալիս, Աստծո պատվիրան եք խախտում։ Բայցի որտեղ պետք է երևա ու մարդկանց ջաններից է դուրս գալու։ Այ Իսրայել ինչի էր գերության մեջ հայտնվել, որովհետև Աստծո օրենքը չէր պահել, մեղք էր գործել, մերժել էր ճշմարիտ Աստծուն և հայտնվել էր գերության մեջ։ Այսօր մենք էլ, քրիստոնյաներիցս շատերս էլ, մենք ինչի ենք մեղքի գերության մեջ, որովհետև Աստծո հպատակության տակից դուրս ենք ուզում գանք, չենք ուզում Աստծո ասածը լինի մեր կյանքում։ Մի օր անում ենք, երեք օր չենք անում Աստծո ասածը։ Մի շաբաթ անում ենք, մի ամիս չենք անում։ Մենք հարատևություն չունենք։ Ցավոք սրտի մենք հարատև ենք վատ բաներ անելու մեջ, քան լավ բաներ անելու, որովհետև լավ բանը դժվար է, լավ բանը ջանք է պահանջում, լավ բանը ամեն օր ուշիմ հետևել է պետք, բայց վատ բանը մի վարկյանի հարց է։ Շարունակում է Մարգարեն։ Եվ գնա գերիների մեջ մտիր, քո ժողովրդի որդիների մեջ ու խոսիր նրանց հետ և նրանց ասա, Տեր Աստված այսպես է ասում, լսեն թե անտեսեն։ Իրանց խոսքնա, մեր ընտրությունն է, Աստված ասումը, Աստված իրա խոսքը ուղարկում ա մեզ, Աստված ամեն ժամանակ մեզ կերակրում ա, սիրելիներ, ընտրությունը մերն է, այդ խոսքը լսելով կփոխվեմ, կշահեմ, այդ խոսքը լսելով չեմ փոխվի, կշարունակեմ հինգ կյանք ապրել, ես կկորցնեմ։ Դրա համար 16-րդ տնից հետաքրքիր ասում, եւ տարավ Եզեկելին դրեց Իսրայելի տան մեջ ու ասում է, եւ այնպես պատահեց, որ 7 օր հետո Տիրոջ խոսքը եկավ ինձ ասելով, մարդու որդի, քեզ Իսրայելի տանը դետ են նշանակել, ուստի իմ բերանից խոսքը պիտի լսես ու իմ կողմից պետք է
զգուշացնես նրանց։ Ուրեմն Աստված այս Եզեկիելին տանում ասում է՝ «Դետ եմ դնում քեզ»։ Դետը այն մարդն է, որ ինքը պետք է հսկի, արթուն հսկի։ Մարդիկ կարան տարբեր գործերով զբաղվեն, բայց այդ մեկ հոգին ինքը միշտ հսկողի դերում է։ Բանակում ինչի համար են շատ սահմանի վրա այդպես զոհեր լինում, որովհետև այն մարդում հերթը, որ հասնում էր ինքը պետք է արթուն մնա, որ իր 5 հոգի ընկերները քնեն, ինքը արթուն մնա զենքը ձեռքին, ինքն էլ է գնում իր արթուն մնալու ժամին քնում է, թշնամին գալիս մտնում բոլորին կոտորում է։ Ամեն գնով պետք է այդ մարդը ինչ ուզում է անի, արթուն մնա։ Ուշին պետք է լինի։ Հիմա մենք մեկ անձի տեղափոխվենք այստեղ, գլոբալ մասշտաբով նայեն։ Մեր Երևանի մեջ, քաղաքի մեջ մենք ինչի ենք հանգիստ քնում, որովհետև մտածում ենք սահմանի վրա զինվոր ունենք կանգնած։ Հիմա սահմանի զինվորն էլ եթե չկանգնի, մենք սա անհանգիստ կլինենք։ Ամեն վարքյան ասելու ենք, «Վայ, բա որ էսա թշնամին գա, վայ, բա որ գա», ու էսի շատ մեզ կանանք ստացնի։ Ճիշտ էսպես, սիրելի քույրեր եղբայրներ, որպես քրիստոնյաներ, Աստված մեզ այս աշխարհի մեջ ընտրեց եւ դրեց դետեր, զգուշացնողներ։ Ես պետքա դետ լինեմ իմ ընտանիքի մեջ, իմ կոլեկտիվի մեջ, այսպես ասած աշխատանքային, պետքա դետ լինեմ հասարակության մեջ, որտեղ որ դարձյալ ես շփվում եմ, որտեղ որ Աստված ինձ կանչել է, այդ միջավայրի մեջ ես պետքա լինեմ ճշմարտությունը խոսողը։ Այսօր տեսեք, շատերը հիասթափության մեջ են, ասում են՝ «Այ մարդ, ոչ մի փոփոխություն չի լինում, անիմաստ էր այսքան բաները, ոչ մի բան էս մեր երկրի մեջ, հուսալքությունը շատանում է» եւ այլն։ Սիրելի քույրեր եղբայրներ, ո՞ւմ եք դուք նայում։ Աստված ասում է՝ «Դուք եք այս աշխարհի աղն ու լույսը»։ Ես սպասում եմ այս ինչը պետք է առաջնորդի մեր ազգին։ Այս ինչը պետք է մի լավ բան նախաձեռնի։ Այդ լավ բան անողը, նախաձեռնողը, ստեղծողը մենք ենք։ Աստված ասում է՝ «Դուք եք աշխարհի լույսը, դուք եք աշխարհի աղը»։ Մենք այս լավ բաները մեր ընտանիքներից սկսած պետք է սկսենք կատարել, սիրելիներ։ Մենք հույսը սրա նրա վրա չդնենք։ Մեր հույսը պետք է լինի Աստված, եւ իր խոսքով մենք կարողանանք մեր կյանքերը փոքր բաներից սկսած շտկելով գնանք առաջ։ Աստված ասելա՝ «Դուք եք լույսը»։ Իսկ մենք սպասում ենք կամ ման են գալիս աշխարհի մեջ լույսեր։ Աստված ասում է՝ «Դու ես լույսը, Լևոն»։ Ես ասում եմ՝ «Չէ, լտենամ, ի՞նչ լույս կա, գնամ այդ լույսին»։ Այսինքն, ինչի՞ Աստված ասում՝ «Դու ես լույսը»։ Որովհետև ես պետք է սկսեմ լուսավորել, ու չեմ լուսավորում։ Ինչ եմ ծույլի կանում, ինչ եմ տրտնջում, ինչու եմ ես ներսրտվում, երբ որ ես պետք է անհույսին հույս տամ, հլը մեկն էլ պետք է ինձ հույս տա։ Բայց դու պետք է այդ անհույսին հույս տայիր։ Այսինքն մեր մեջ բացակայում է ճշմարիտ Աստծո կյանքը։ Հիսուսը պետք է թույլ տանք մեր սրտի մեջ բարձրանա, մեր կյանքի մեջ բարձրանա, մենք չնայենք այս աշխարհի ալիքներին, մենք նայենք մեր հավատքի առաջնորդին ու կատարողին։ Եվ Աստված մեզ դետ ա դրել, եւ Աստված այդ մարդկանց, ոնց որ կարդացին, այդ մարդկանց արյունը մեզանից ա պահանջելու, երբ որ պահը գա, ես չզգուշացնեմ այդ մարդուն։ Գիտեք, քրիստոնյաներիս մեջ մի այս տեսակ վատ մի բաներ կա։ Մենք ասում ենք, դե քուրը, սա աղբերը, սա բարեկամը, սա ազգականը, սա խաթր ենք անում, ասում ենք՝ «Լավ է, չասեմ իրան, որ մեղ կա գործել, սուս մնա»։ Իր արյունը ասում է՝ «Քեզնից եմ պահանջել»։ Ամոթ չի, ճշմարտությունը դու ասա, ընտրությունը իրանն է։ Բայց եթե անկեղծ քո բարեկամն է, քո հարազատն է, քո ընկերն է, փողոցում ինչ որ մեկն է, եթե շատ մարդիկ չեն վախենում, չեն ամաչում, անօրենությունը, կեղտը, մեղքը բարձրաձայնում են, տարածում են, քարոզում են, բա մենք որպես լույս ու աղ, մենք որպես ճշմարտությունը կրողներ, մենք ինչ ենք ամաչում ու խեղճանում ճշմարտությունը մարդկանց ասելու, սիրելիներ։ Թող ինքը ամաչի իր վատ բաներից, բա մենք ինչ ենք դադարում ճշմարտությունը ասելը։ Աստված մեզ դրել է դետ։ Ընտանիքիդ մեջ վատ բան ես տեսել, մի ասա՝ «Այ մարդ, գործս չի»։ Երեք անգամ ասել եմ, կներես, տան անդամներով հելել են ինձ, այպանել են, նեղացրել են, «Այ կնիկ, դու ցնդածը սենդ կտրի»։ Աղոտ կարա, հարմար առիթը եղավ, զգուշացրա, ասա՝ «Բալիկս ես, ով ես, ինչ ես»։ Աստծո պատվիրանը խախտվում, զգուշ եղի, վաղը դու չարիք ես հանդիպելու։ Աստված մեզ դրել է, որ մենք ասենք ճշմարտությունը։ Բայց սայրայգության է չգնանք, տեղին անտեղին ասող լինենք, բայց չանենք,
որտեղ պետք է գործնական մենք այդ բերը վերցնենք, մենք մեր վրա, մեր ընտանիքների մեջ այդ քայլը անենք, ծառայենք, օգնենք, սովորացնենք, հետո նոր խոսքովեր խրատենք։ Բայց մարդկա գործնականը չի անում ընտանիքում, մենակ խոսողա, ռադիոյի դերը աշխատում, դրա համար տնեցիք զզվում են այդ մարդուց, ասում են էսի ցնդած հավատացելը։ Բայց երբ որ խոսքերիցս առաջ իմ գործերն են գալիս, տան անդամներն էլ տեսնում են, որ այ մարդ էս իմ հերը ինչ ասում է անում է, էս մաման մինչև խոսալ ինքը արես դրեց, տունը սենց էր, եկա տեսակ հոգիկ էր, էս էր էր, հարսը սկսելու է կիսուրին հարգել, կիսուրը հարսին, հերը մորը, մեր երեխում, սենց է կատարվում։ Բա քրիստոնեությունը, եթե մեր կենցաղի մեջ պետքա չերևա, որտեղ պետքա երևա, ստեղ, ստեղ բոլորս էլ հրեշտակներ են, հա հանգիստ խաղանք գալի նստում գնում ենք։ Իրական կյանքը մեր ընտանիքներում է, փողոցներում է, աշխատանքի միջավայրում է, տեղ է իրական կյանքը, տեղ է պետք քրիստոնյան որպես լույս լուսավորի։ Ուրեմն տեսեք ինչքան կարևոր է Աստված մեզ այսօր լուրջ առաքելությանը կանչը։ Այս խավար աշխարի մեջ Հիսուսը մեզ խոչ է անում, իր հարության զորությամբ ասում է, դուք եք այս աշխարի լույսը։ Եվ Քրիստոսի հարությունը մեզ այդ զորությունը տալիս է, որ խավար աշխարի մեջ մենք կարողանանք այդ լուսատու ջահերը լինենք, անհույս վիճակների մեջ, այո, աշխարհի մեջ ճիշտը չկա, այսօր նայում ենք, ասում ենք, «Էս ինչ կա, լավ չի, վատ է, մեր երկրի մեջ, վատ է, վատ է, վատ է», այո, իրականություն այն է, ինչ այսօր ունենք, բայց դա ճշմարտությունը չի, Աստված ուզում է, որ մենք ճշմարտությունը ապրենք, իրականությունը այդ է, չէ, թալանին, գողացան, տարան, խփին, սպանին, դա ճիշտը չի, որ տեսնում ենք։ Բա որն է ճիշտը, Աստված ասում է, դու ապրի, թող այդ ճիշտը միջավայրը տեսնի։ Մենք պետք է ապրենք սիրելիներ ճշմարտությունը, որ Հիսուս Քրիստոսի կյանքն է, Հիսուսն է, որը մեր մեջ է, և ինքը այսօր հարություն առել մեռելներից, և հարություն առած Քրիստոսը այսօր մեզ զորություն կարատա։ Մի նայ, որ դու մենակ ես, մի նայ, կողքդ մարդ չկա, մի նայ, որ արհավիրքները մեծ տարբեր են, մի նայ, որ հսկաներ են դիմացը տարօրինակ մարդիկ են, դու Հիսուսին նայ, հնազանդվի իր կամքին ու ընտանիքիցդ սկսած ամենապուճուր բաների մեջ սկսի կյանքդ փոխել, և ամենակարևորը Աստծո հետ հաղորդակցությունը կենթանի պահելա պետք։ Մինչև Աստծո հետ իմ հաղորդակցությունը կենթանի չլինի, մնացած բոլոր կապերը իմ համար ունայն ու փուչ կարան լինի, սիրելիներ։ Ուրեմն տեսնում ենք, ոնց որ ես Եզեկիելին Աստված տարավ, դրեց այդ Իսրայելի տան մեջ, և ասես դու դետ պետք է լինես, դու չպիտի դադարես, չպիտի նայես ժողովուրդը գերության մեջ է, լուր մնաս, ասես, հա, գերության մեջ եք, ինչ գիտեք արեք, ոչ, անգամ գերության մեջ ասես, դու պիտի ճշմարտություն իրանց ասես, այսօր մեր կողքիններն են, մեղքի գերության մեջ են, և կարիք ունեմ, որ մենք որպես դետեր այս մարդկանց զգուշացնենք, կենթանի խոսքը տանենք, որ մարդ այս մեղքի գերությունից ազատվի և տիրոջը դառնա։ Տերը թող օրհնի բոլորիս իր անվան ու պարգի համար, ամեն։